Παρεχωσούτιαμ, σερποχώρον μερό, κρικορίλου σαβορτσίν, γεβαμενάιν σερπότ. Δατσέτερα σβάτ, ασχαρά, χαγαουτιούν.
Այսօր ծնձում է, ծնձում ու զվարճանում է Սուրբ Եկեղեցին մեծ հանդիսությամբ, դոներով կո հանրադեն շիշարագը, ով հայրերի մեջ քերազանցդ Սուրբ Հայրաբետ, և թորկոմի դան լուսավորիչ Սուրբդ Գրիգոր, որ քո անդալերի չարչարանքներով ամբողջ աշխարհին հիացրիր, անօրինակ ճկտությամբ զարմացրիր հրեղեններին, որոնք կունդ-կունդ երկնքից երկիր խոնարհելով նահատակությանդ հանդեսին էին շտաբում. Անհամեմատելի համբերությամբ գորոզ արքային իր զորքի հետ ոտքերիդ ներքո նվաճեցիր, և աստվածահաջող աղոթքներովդ նրանց կուրացած մտքեր լուսավորեցիր, և Քրիստոսի ավետարանի բաշտոնյաներ դարձրիր. Միաժամանակ հայոց ազգին հոգևոր վերածննդյան միջոցով թևի աստվածքիրության լույսը բերեցիր, ուստի և առանցնաբես լուսափայլեցիր փորոր սրբերի մեջ, առաքյալների աթոռն ու բադիվն ընդունեցիր, և նրանց հետ Քրիստոս Աստծո կողմից բսակվեցիր. Արդ, ով մեր հայր և մեր հոգիների լուսավորիչ, աղաչում ենք միապան քո եկեղեցու ուխտով, որ քո հրաշալի այս տոնի օրը մասնավորապես բարեխոսես մեր Քրիստոս Աստծուն, որ եկեղեցիներն ու ժողովրդիդ հավատացյալներին բահի խաղաղության մեջ, փրկելով հոգևոր ու մարմնավոր թշնամիներից, որպեսզի մենք ևս քո հիշատակը դոնելով փառավորենք հորը, որ Թույն Եսուս Հոգուն հավիդյանս, ամեն։ Ես քիշերին գանթեղը վար գախ է ընգած երկնքից, լուսավորչի գանթեղն անմար հայոց մտնած երկնքից, գախ է ընգած առանց բարան արաքածի գադարին, ու սեղանից հսկայական լույս է դալիս աշխարին, լույս է դալիս երկար տարեր, ու վարվում են միշտ անշեչ Սուրբի մաքուր արցունքները յուղի դեղակ նրա մեջ, ոչ մարդկային ձեր կհասնի էն ահավոր բարձունքին, և ոչ քամին կհանգցնի վիշապ քամին ահագին. Երբ բադում է մութ խավարը չնաշխարիք մեր երկրին, երբ դիրում է ահն ու վախը թույլ կասկածոտ սրդերին,
ով ան մեղ է դիկը սիրով ու հավատով անսասան, ով նայում է վարհույսերով դեպի հայոց աբական, նա գտեսնի էն մշտավար ջահը կախված երկնքից, ասես աստծու աջը պայծառ հսկում է ցած երկնքից. Geschirr, Gott der Wort,
Երգնի անթիվ աստղերեն մերն է միայն անիգա, ամեն քիշերվերը հոն արակածի գլխուն վրա, անգշողա առանձին այնքան անչատ մյուսներեն, որ ուրիշ ձեռք մգարձես զանի վարեց քաղտնորեն. Զանի վարեց ուղախեց հոն մեզ համար հավիդյան, անգանթեղն է լույս առած լուսավոր չեն հավիդյան. Անգելծված անոր չինչ արդասուքեն յուղի դեղ, բլբլացող քաղցրությամբ բլբլալիք միշտ կանտեղ. Այդպես հավդաց, ու այդպես թերգը հավդա հայ հոգին, որ միշտ թարցավ, նայեցավ և հարեցավ անցկահին, արդուն ձյունոտ մասիսին ու գիշերն անանոր, այսպես և ես ով մեծու հավատարձած գանթերիտ ներքև գանքուն ըզգացի հոգույս մեջ շոն իր բջիտ, որ գմեցնար, գմեցնար, մինչև գլար այկ մնով. Այսօր զվարճացած ծնձում է եկեղեցին, ասվադադունք տրախտը ձարկած, որից մեզ տրվեց դունգն անմահության դեր Գրիգորիոսը և իր բդղով լցրեց դիեզերկը համայն։ Էական փարու փարի երբարանք, փարի հովաբետ դեր Գրիգորիոս, քաղցրացային հնչմամբ մորորյալ հոդը վերադարձնով, ճշմարիտ հովի հոդին խառնելով, պշապեր արմադից ծագած գարբրիակ պյան վարդ, առաքելաշնոր դեր Գրիգորիոս, անուշահոտ պուրմամբ լցրիր Հայաստան աշխարը մեր մեջ բերելով փույրը քիդության, իբրև լուսաբայծառ ծաղիկ հայտնվեցիր երկրում մեր հոգիների բժիշկ դեր Գրիգորիոս, քաղցրահամ արմավենի աստու դանը դնգված, բդղով հասունացած սպասավորներով հավատքի։ Անցավ եղբայր մեր բարձամիտ մանգություն, էլ հրաշքների չենք հավատում մենք վաղուց, և մեր աչքում չունի այլևս ստովչություն, ավանդ հասած առասպելներն հինավուրց։ Բայց մի զրույց ոսրպության թրոշմով դարեի թար հասել է մեզ բաբերից, և իբրև քանց նվիրական խնամով բախպանվել է մորացության ավերից, միշտ սրբազան ագնադության մի զգացում և վեհ խոհեր հարուցել է իմ հոգում։ Ամեն անգամ, երբ վերջալույս ծիրանի հանգչում է մեղմ արագածի գադարին, և զերտ մանգան բայց առաջկերը քեղանի, աստղերն երգնից փայլ են տալիս կամարին, նայում եմ ես
եւ սպասում որ վարվի մի այլ ճրակ ձերուկ լրան ճագանին ոչ փլուտյան ստեղծված է այն հրաշալի եւ ոչ կերտված ճարդարվեստ մարդկային այլ մի ուրիշ չնաշխարի զորության առարծության խորհրդավոր մի քաղաքնիկ այն մեր հոգուսո ջահն է նվիրական ողջուն ազգի գենթարության երաշխիք եւ այդ ճրակն եղբայր անշեչ կլինի քանի վարո ասն է մեզ միշտ հովանի Դեր մեր եպրգի Հիսուս Քրիստոս, բորկո պազմաչարչար վգայի և մեր հոր Սուրբ Գրիգոր լուսավորչի աղոթքներով և միջնորդությամբ, մեծ փառքով և լուսեղեն զորքերի պազմությամբ, երկնքից իջար Արարատյան թաշտ այցելելու կո փոքր հոդին հայոց ազգիս և ցույց տալու առանձնահատուկ սերդ և մեծ ողորմությունդ, Ոսկե մուրջով փախեցիր անտունների խորքերը և հալածեցիր սանտրամետականների քնդերին, այնտեղ և լուսացև հորիմամբ հրաշագործեցիր մեր մայրաթոր Սուրբ Էջմիածինը և դարձրիր այն աստվածային անսպառելի շնորհների ճշմարան, լինելու ծնող, թաստիարակ և կատարելագործող Հայաստանի բոլոր եկեղեցիների։ Արդ մինչև աշխարհի վախճանը բահիր նրան անարատ, հաստատուն և անստվեր, ի պայծառություն մեր եկեղեցիների և նրանց սպասավորների, որոնցից միշտ փառավորվում է ամենասուրբ անունդ Հավիդյանս Հավիդենից, ամեն։ Ալելույա, ալելույա, դու հարուցյալ գտածիս Վերասիոնի, ժամանակը տալոն հասյալ է ժամ, ողոցի արակելույն և պրայեցվոց թղթույն են թերցվածս, ունգնդիր լերուկ առաշնորդած ձերոց և հավադակ կացեք նոցա, զինոքադկնին վասն ոգվոց ձերոց, որպես թե համար ստալոցից են ընձեր, զիխնդության բարասեն ձայն և մի հոգվոց հանելով, ձյայն ոչ հոգուց ձերը, Եվ աստված խաղաղության, որ եհան իմ երելոց, ըստ փովիվն հոդիցս մեծն արյամբ հավիտենական ուխտին, ըստ դեր մեր Հիսուս, հաստատես ձեզ սեզի գործս սպառության առնել զգամս նորա, և արասեի մեզ աջույզն առաջի յուր ի ձերն Հիսուսի Քրիստոսի, որում ցար հավիտյանս ամեն։ Ալելույա, ալելույա, երդվավ դեր և ոտ զողջացի, թե դու ես կանա Հավիդյանս կարգի ներկիս հետգի, և դեր ընտաչ մեկ ում մեր։ Ալելույա, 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 ալելույա
Garen vor voce hovi vorovos yurken vochkarken i prev desanes kailen zika toguz ochkarsen yev pakhchi yev kailen hapashtages nosa yev serve kanzi vartskane yev chepuytuma vasn vochkarats yesem hovin khach yev janachem zimsen yev janachim himotsn vorpes kidezi sar kidem yev yes sar yev zantsnim Դրեմի վեր ավոչ խարաց, նաև այդ եվս ոչ խարկ են իմ, որ ոչ են հայսում կավտ է, եվ զան եվս պարդ է ինձ աձել զայդր, եվ ծայն իմ ում լվից են, եվ եղիցին իմ ոտ եմ իմ հովի։
Der mer yepergich Hisus Christos vor aghotyuk yev michnortutyam bazmacharchar vgayin ko horn mer hoser puin Grigori Lusavorchin mezav parok yev bazmutyam zoratsat Lusaginats icher herpnits idashten Araradyan I haitselutyun poku hoditko askis hayots yev I tsutsumen hadagani siruit yev mezi vormutyanet yev voske uram bakhetser skhores andntots yev haladetser skunte santara medaganats ur yev lusatsev horin mam Հրաշագերդեցեր ըս մայր աթորն մեր ըս սուրբ Էջմիածին Եվ արարելս նա ըշտեմարան անսպարելի շնորած աստվածայնոց Իլիներ ձնող դաստիարակ եւ գադարելակորձիչ ամենայն եկեղեցիած Հայաստանյայց Արդ Բահյա ըզնա անարատ հաստադուն եւ անաղոտ ի բայցարազարդություն եկեղեցիածս մերոց եւ մանգանցս սոցին մինչեւ ի գդարած աշխարհի հորոց միշտ փառավորի ամենասուրբ անուն քո Ավիդյանս հավիդենից ամեն
Gnach nam yal bahesi Haira bedut yun azgis hayo Հիսուս Քրիստոս Աստվածներ, բահյա և բախպանյա համայն հավատացյալ ժողովուրդս, ընդովանյալ Սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղության, Փրկիա ազատյա հերևելի և աներևույթ ճշտամբույն, արժանավոր յագողությամբ փառավորելս քեզ փոխ և ընդսրբող բույթ այժմ և միշտ և ավիդյանս հավիտենից, ամեն։